Բարսեղյանների պայքարը սկսվեց դեռևս առաջին Արցախյանից, քարվաճարի համար կռիվն ավարտվեց հաղթանակով ու շարունակվեց սպայական ծառայությամբ։ Այս մարտերում էլ ընկավ իր թաղի ջոկատի զինակից ընկերը Սայաթ Նովան, նրա հիշատակը հավերժացնելու համար Վահանը Որդուն անվանակոչեց։ Եվ Մանուկ Սայաթը մեծացավ մարտական ընկերության ու հայրենիքը պաշտպանելու զրույցներով Արցախով ու Հայաստանով։ Շահումյանից սկսած Հայաստանի սահմաններով վերջում Օմարի լեռնանց գազատագրումով ու մնացել եմ Օմարում մինչև 96-ի համար։ Հերոսամարտի հիշարժան երգերը Սայաթ Նովան երգում էր մինչև կյանքի վերջին օրը, ռազմաճակատ մեկնելիս ու առաջադրանք կատարելիս։ Սկսեց մեր ազգագրական երգերից, հայրենասիրական երգերից երգել, այնտեղ ծանոթացանք, մինչև գնացինք ճարտար։ Սակայն մինչև մեկնումը պատերազմի առաջին օրը երիտասարդը անմահներին խոնարհվելու էր շտապել, հետո կամավոր ներկայացել զորահավաքի տարածքային ստորաբաժանում։ Ամսի 27-ի օրը, որ իմացավ ինքը Եռաբլուր էր գնացել առավոտը, իմանալուց հետո արդեն Եռաբլուրից գալուց անմիջապես գնացել էր Վայենկամատ, առանց կանչելու, առանց ոչ մի բան, ինքը կամավոր գնացել էր։ Մյուս տղաների հետ նույն օրն էլ շարժվել էին հասել Ստեփանակերտ, հետո Ճարտար ու վերջում Մարտունի։ Սայաթն իր ճանաչած մարտադաշտում էր հայրն իր մարտնչած քարվաճառում։ Ես ասենք, պետք է թայ այն տեղը, որտեղ որ ես ավելի լավ գիտեմ, ես քարվաճառում շատ-շատ եմ եղել։ Ինքը պետք է գնար այնտեղ, որտեղ ինքն էր պետք, ինքը որպես հրետանավոր էր։ Ես ու Սայաթը գնացինք D30-ի վրա, մնացածը արդեն տարբեր տեղեր տեղափոխվան։ Թե ինչպես է կռվել, զինակիցներն են պատմում։ Հերոսաբար է մասնակցել, բոլորի հետ հավասար լիցքավորել, կրակել, բոլորին ոգևորել, երգել, պայքարել ու կռվել։ Շատ ուժեղ էր ինքը, միանգամից խոսքի հաշվարներ էին տալի, որ խոսք կողմնորոշիչներ միանգամից պատասխանում էր։ Ինքը ուղղակի ասում էր՝ դուք թվեր ընդի բարձրացեք, մնացածը ես կանեմ։ Եթե մեքենան ընթացքում է սոբը տալիս էր համար, Սահատը խոսքի արդեն գիտեր։ Կողմնորոշված կարող է 1-2 խոսքի աշչան ավել ասեր, բայց խփեին։ Պատմում են, որ Շարքային Բարսեղյանն ամենքեր փորձում էր պաշտպանել զինվորներին ու տեխնիկայի մոտ միայնակ գտնվում, միայնակ լիցքավորում, կրակում, որ հակառակորդի հարվածից ուրիշ զոհեր չլինեն իրենից բացի։ Չէր թողում, որ իր զինվորները, ասենք, հրանոթին մոտիկ գային, ինքը կանգնած մենակ ինքը գործանում էր, ասում էր՝ դուք մենակ ինձ հասցրեք սնարյատը և արկ լիցքը։ Մյուսները թելով էին կրակում, իսկ ինքը հրանոթի կողքից ականջ այդպես փակում էր, քաշում էր ռիճակը։ Նույնիսկ դաթարների ընթացքում շարունակում էր տեխնիկայի կողքին լինել, մյուսներին ուղարկել հանգստի, ճաշի և միայն բոլորից հետո շտապում սնվելու։ Եթե գնում էինք հաց ուտելու, ինքը չէր գալիս, ասում էր՝ դուք գնացեք գրեք, կարող խնդիր տան, ես խնդիրը կկատարեմ, հետո որ ժամանակ լինի, ես կգնամ հաց կուտեմ։ Մոտ 2 շաբաթ Մարտունի հրետանային ստորաբաժանման կազմում կռվելով լսում է, որ Հադրութի մատույցներում կռիվը թեժ է և օգնություն է անհրաժեշտ։ Այնտեղ մեկնող խմբերի շարքում իր անունը չկար, սակայն ամեն ինչ արեց, որ ինքն էլ մեկնի։ Իրան չէին տանում, ինքը իր կամոք գնաց, որպես ու ասում էր՝ տղեկն է թվում, բարդ իրավիճակա, բարդ ընդեղ շուտ կողմնորոշվել է պետք, շուտ մեզ օգնող է պետք, ինքը գնաց իրանց հետ։ Հադրութում կողքին գտնվող ընկերները նույնպես հիացմունքով են պատմում Սայաթի սխրանքների ու հայրենասիրության մասին։ Մինչև վերջին օրը կամավորականը կռվեց ու այնպես մարտնչեց, որ այդ ուղղության դիվիզիայի հրամկազմն էր լսել սպայական կոչում շնորել։ Հիան տենալով հանդերձ Շաքարյանը նշանակել էր, ընդեղ ենց անմիջապես նշանակել էին դասակի հրամանատար լեյտենանտի կոչումը իշնալով։ Հոկտեմբերի 22-ին Սայաթ Նովան զոհվեց հակառակորդի անօթաչուի հարվածից։ Նրա պատվին ընկերները հուշակար են տեղադրել Արագածի բարձունքում, ճիշտ այնտեղ, որտեղ ինքն էր հավերժացրել ապրիլյան քարորիայի հերոսների հիշատակը։ Միշտ ասում էր, ամեն տղու համար ասում էր՝ մի սնարյադ ուղարկել է, որ նպատակին հասել է, ու բերել էր այդ բանը սնարյադի գետխաներից, ամեն զոհվածի համար է թալուս տանում է։ Ապրիլյանի անմահների վրեժը սրտում էր պատերազմին մասնակցել ու անմահացել, նույնիսկ մայրական խոսքից նեղվել, որ միակ որդին է ու գնում է մահվան ընդառաջ։ Ասում էր, այդ մայրերը, որ իրանք մայր չեն, որ իրանք
դիմանում են։ Սայաթը բանակն ու հայրենիքը սիրում էր ճանաչելով, ամեն սանտիմետրը տեսնելով, ամեն հուշարձանի կողքով անցնելով։ Ղարաբաղով, Հայաստանով ինչքան եկեղեցիներ, բերդեր, բանկա, ինքը բոլորը վրացել։ Հետո շատ սիրում էր ոտով մանգանը։ Ոտով, Տաթև, մի որսու չասեմ, մի 100 անգամ երևի գնաց է եկել, հետո ոտով։ Սայաթ չկար առանց հայրենիքի ու հայրենիքը ճանաչելու, հենց հայրենիքը ճանաչելով սիրելը, երևի ես Սայաթից եմ սովորել, որովհետև Արցախ գնալը ոտքով, Հայաստանով մեկ ոտքով շրջելը Սայաթի տարերքն էր ու Սայաթը այդպես էր ճանաչում հայրենիքը։ Հայկական ազգային մշակույթը Սայաթին ներաշխարն էր ու կենսաձևը, կարդում էր, երգում էր ու հայկական երաժշտությունը քարոզում տանն ու ամենուրեք։ Միշտ Կոմիտաս էր, անընդհատ այդ երգերն էինք մենք լսում, հիմա Իրանից հետո այդ ոչի մեջ ենք լսում, ոնց որ Իրան ավելի հարազատ է այդ երգերը, Իրան ավելի շատ ենք զգում։ Սայաթը նաև ստեղծագործում էր, դեռ մանկուց պարզապես այդ մասին չգիտեին, իր սենյակի անկյունում սրբորեն պահում էր հուշերն ու բանաստեղծությունները, որոնք հասանելի դարձան միայն հետ մահու։ Հայրենիք իմ խեղճ, քո գիրկն եմ գալու, քեզ իմ ներուժով հզորացնելու, քո փոքրիկ ծովի մի կաթ դառնալու, ու թե պետք լինի կյանքս եմ տալու։ Ինքը իր անկյունումն էր ու այդ անկյանը ձեռք չէինք տալիս էլի, չէինք կարդում, մինչև Իրանից հետո չենք իմացել, որ ինքը տենց գրում է երգեր ունի գրած, ու սկսեցի հավաքել, մտքովս անցա, որ կարելի է այդ ամեն ինչը գրքի տեսքով լինել։ Սայաթը գրում էր ստեղծագործություններ, բանաստեղծություններ, Արցակ չի գրել, հիմնականում գրում էր չափածոյի մեջ, որովհետև շատ ռոմանտիկ մարդ էր Սայաթի իրայությամբ, ու Արցակում ինքը չէր արտահայտվում, իրենը պոեզիան էր, իրենը ստեղծագործություններն էին բանաստեղծական ու երաժշտությունը։ Սայաթի քույրն է գրառումները հավաքել ու գիրք հրատարակել, որ մարդիկ ընթերցեն ու ճանաչեն հայրենիքով ապրող ու հայրենիքի համար ընկած այս մարդիկին։ Ասում էր, նենց մասնագետ դառնանք, որ հայրենիքին պետք լինենք։ Հոր հետ տունը կառուցել, հորն աշխատանքում մշտապես օգնել ու մինչև պատերազմն էլ հասցրել էր սեփական գործը դնել, հանուն համայնքի հայրենի հողի։ Հենց հիմա ինքը Իրանից հետո գործող արտադրամ ասաթող լրիվ սարքեց մինչև վերջ, նոր գնաց։ Սայաթն ու պատերազմի մյուս տղերքը աշտարակի զինվորական պանթեոնում են հանգչում, Արցախյան առաջին պատերազմի մարտիկների կողքին, որտեղ ամփոփված է նաև անվանակից Սայաթ Նովան, այստեղ այցելում են խնկարկելու և լուր մտորելու։ Դավիթ Դավթյան, Սիփան Գելումյան, Զինուշ